Կառավարության նիստում որոշում կայացվեց լուծարել Շիրակի հանրային հեռուստարանի օփակ բաժնետիրական ընկերությունը։ Հարցը չզեկուցվող էր։ Շիրակի հանրային հեռուստարանի օփակ բաժնետիրական ընկերությունը լուծարելու հայաստանի կառավարության նախաձեռնությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ ընկերությունը առայսօր իրականացնում է անալոգային հեռարցակում, եւ այդ պատճառով չի կարողում ապահովել լայն լսարան։ 60 աշխատակից գործազուրկ դարձավ։ Կառավարությունը լուծարել Շիրակ հեռուստարադիոընկերությունը։ Գյումրիում գործող Շիրակի հանրային հեռուստարադիոընկերությունը ըստ աշխատակիցների տվյալների ունի 60 աշխատակից, ովքեր կառավարության այս որոշումից հետո դառնալու են գործազուրկ։ Հատկանշական է, որ կառավարության հունվարի 31-ի նիստում այս հարցը ներառված է չզեկուցվող օրա կարգային հարցերի թվում։ Հայաստանի կառավարությունը նիստում որոշում եկայծել լուծարել Շիրակի հանրային հեռուստարադիո ընկերությունը։ Հեռուստանկերությունը գործում է 1993 թվականից, ունի 50-ից ավելի աշխատակից՝ եթերի հերարցակվում Շիրակի մարզի տարածքում։ Շիրակ հանրային հեռուստարադիո փակ բաժնետիրական ընկերության աշխատակիցները, որոնցից ոմանք ստիպված են լքել Գյումրին աշխատանք չլինելու պատճառով, իրենց ոչտովումն կհայտնեցին առայն, որ լուծարելուց առաջ կոլեկտիվի ոչ մի անդամի կարծիք չեն հարցել։ Ուղղչի մեկ հարվածով փակել են 26 տարվ Շուրջ 55 աշխատակից ունեցող 26-ամյա հերոստանկերությունը փաստացի կանգնեց խնդրի առաջ։ Ձյուն Ձեմերով աշխատողները հայտնվեցին դրսում։ Կառավարության որոշմամբ 15-օրյա ժամկետում ստեղծվելու է լուծարային հանձնաժողով, որն էլ զբաղվելու է գույքի օտարման եւ այլ հարցերով։ Կառավարության որոշմամբ, որոշմամբ լուծարվել է Շիրակի հանրային հեռուստարдио փակ բաժնետիրական ընկերությունը։ Շիրակի հանրային հեռուստարдио փակ բաժնետիրական ընկերության տնօրեն Արթուր Ղանդիլյանը պնդում է, որ այս ամենում քաղաքական յենթատեքստ չկա, եւ խնդիրը զուտ տեխնիկական է։ Հայաստանի կառավարության որոշմամբ լուծարվել է Շիրակի հանրային հեռուստանկերությունը։ Միայն թե նկատենք, կառավարության որոշման հետևանքով 55 աշխատագից կհամալրեն գործազրկության շարքը։ Ուսա այն պարագայում, երբ Շիրակի մարզը շարունակում է մնալ Հայաստանում ամենաաղքատը։ Այստեղ բացերը նաև գործազրկության մակարդակը։ Հայաստանի կառավարության այս որոշման պատճառով Գյումրիում Գործազուրկների մեծ բանակին կավելանա նաև Շիրակի աշխատակիցների թիվը 60 մարտ։ Իդեպ նրանցից շատերը երկար տարիներ են արդեն աշխատում այս հյուստատեսությունում։ Հավելենք, որ 90-ականներին հիմնված հյուստատեսությունը ստեղծվել է մարզում հանդրային հյուստատեսություն ունենալու կարևորությունից ելնելով։ Մարզի շատ լրագործների համար Շիրակը եղել է լավագույն դարբնոց։ Կառավարությունը որոշել է լուծարել Գեմրուշ Իրանի հանդրային հեռուստարադիո Փակ բաժնետիրական ընկերությունը։ Հեռուստատեսությունում եւ ռադիոյում աշխատում է շուրջ 50 մարդ։ Հեռուստարադիո ընկերությունում քննարկում են հետագա հայլերը՝ փորձում հստակեցնել անելիքները։ Տնորենն ասում է, որ շարժում են սկսում չեն փակվելու կառքախոսով եւ փորձելու են իրենց գործնային կարևորության եւ նշանակության մասին մեկ անգամ եւս բարձրաձայնել։ Շարժումը բողոքի ակցիաների անցկացման եւ ճանապարհ փակելու տեսքով չի լինի։